այս Մարիա Զախարովան ասել էր, որ հանդիպում կլինի Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջև Մոսկվայում։ Պայմանավորվածություն կա, սակայն ժամկետ չկա։ Ինչո՞վ պայմանավորված որոշվեց փաստորեն գնալ Վաշինգտոն։ Մեկը մյուսին մերկու մտքերի ես չեն հակասում, այո, պայմանավորվածություն կա, նախնական և ըստ այդ պայմանավորվածության հանդիպում պիտի լինի, նաև Մոսկվայում։ Պարզացա, որ մի քանի հանդիպում է տեղի ունենալու, նախապես այդպես էր ծրագրված, թե մի քանի նկատմամբ շապատվանքը արտգործնախարարները, այսինքն երկար կտևեն բանակցությունները։ Դա կախված է բանակցության բովանդակությունից։ Բայց այս բանակցությունները ինչ սպասելիք ունի հայկական կողմը։ Հնարավոր առավելագույնի սպասելիքներ ունի։ Խաղաղության պայմանագրի կողմից կապված բանակցություն։ Տեքստի մասին խոսենք, կուզեք։ Եվ առարկայական երթեքստի առումով։ Տեքստ, ուզում եք, եթե ցանկանում եք, որ ես տեքստից բովանդակային մեջբերումներ անեմ, դա դժվար չէ հիմա հնարավոր լինի։ Արդյոք սպասեք, խաղաղության բանակցություններից հետո կհանեն ադրբեջանցիները, առարկայական ինչ պետք է լինի այդ բանակցություններից հետո ակնկալիքները։ Տեսեք, բանակցությունները անդրադառնում են հայ-ադրբեջանական հարաբերությունների ամբողջ սպեկտրը, ինչքան հարց կա հնարավոր չլուծված, եւ բնականաբար այդ բոլոր հարցերով արվելու է ամեն ինչ համաձայնության հասնելու համար հայկական կողմը իր համար, շահավետ համար լուծման, իրենք էլ բնականաբար իրենց։ Նոր զիջումների կարող է նորից գնալ հայկական կողմը, բանակցությունները միշտ իոգուտ Հայաստանի չեն եղել։ Ես համաձայն չեմ ձեզ հետ, որ բանակցությունները իրոքուտ Հայաստանի չեն եղել, պատերազմը իրոքուտ Հայաստանի չի եղել։ Պարոն Եղոյան, Ամերիկայի ձայնը հղում անելով պետ քարտուղարությանը նշում է, որ Բաքվի և Երևանի միջև քննարկվող հարցերից է երկու երկրներում էթնիկ փոքրամասնությունների իրավունքներն ու անվտանգությունը։ Այս ինքնորոշման իրավունքի հարցը իջեցվեց, հասցվեց էթնիկ փոքրամասնությունների իրավունքի հարցի։ Ամերիկայի ձայնը այդ լուրը արդեն հեռացել է։ Ամերիկայի ձայնը, Ամերիկայի ձայնը պետքարտուղարությանն է հղում արվում, պետքարտուղարության իրենց աղբյուրին, եւ Ամերիկայի ձայնը այդ հեռախոսանգերի ընթացքում պետքարտուղարության պաշտոնյաները, ես գիտեմ ինչ, ես Ամերիկայի ձայնը հղում է անում պետքարտուղարության բարձրաստիճան պաշտոնյա իր աղբյուրին, եւ այդ լուրը սկզբնաղբյուր կայքից արդեն իսկ հեռացվել է, ինչի ինչը վկայում է այդ լուրի արժանահավատության մասին։ Այսինքն էթնիկ փոքրամասնությունների մակարդակի չի իջեցվել Արցախյան այսպես հարցը։ Բանակցություններ են ընդհանում, եւ բանակցություններում ցանկացած կողմ ցանկանում է իր համար առավելագույնը։ Դուք նկատի ունեք հայկական կողմից, թե ազգ։ Նկատի ունեմ մենք հիմա ինչ ենք խոսում ենք։ Մենք հիմա անում ենք ամեն ինչ, որ կայանա Բաքու, Ստեփանակերտ երկխոսությունը, այսինքն Ստեփանակերտը հանդես գա բանակցություններում որպես սուբյեկտ, այդ դա ենք անում։ Այսինքն բանակցությունները որպես նաև այսպես երկխոսությունը ես շեշտադրում ասելով բոլոր հարցերի մասին, մյուս հարցերն էլ պակաս կարևոր չեն։ Այնպես չի, որ կա մեկ առանձին հարց և երկրորդական հարցեր, բոլոր հարցերն էլ կարևոր են։ Ներողություն, պարոն Եղոյան, պետք է ներողություն ժողովրդին, ձեզ են հարցի հնարավորություն պետքարտուղարության ներկայացուցիչներ, այդ թվում նաև ազատության հետ դիշտը, պետքարտուղարության ներկայացուցիչներ, այդ թվում նաև ազատության գլխավոր խմբագրի ներդրումով նշում են, որ քննարկվում է հարաբերությունների կարգավորման համաձայնություն անվանումը ստացած նախագիծը, դա ի՞նչ է, արդյոք դա հենց խաղաղության պայմանագրի մասին է խոսքը, որի մասին դուք լսում եք, որ մենք ենք խմբագրել, իրենք են խմբագրել, մենք ենք խմբագրել, իրենք վերջին ամիսներին, այդ փաստաթղթի մասին է խոսքը։ Անվանումը փոփոխվել է, թե ի՞նչ է կատարվել, ինչու է հիմա այդպես կոչվում, որպես տևական ժամանակ այլ անվանում է, չէ՞։ Որպեսզի ես պատասխանեմ ձեր հարցին, ես պիտի ամբողջ բովանդակային մանրամասները բացեմ։ Հիմա փաստաթուղթը ունի այդ անվանումը։ Երբ անից ներողություն։ Դա չեմ կարող ասել, որովհետև դա կնշանակի բովանդակության մասին խոսակցություն առեկայական։ Մինչև այնտեղ գնալը։ Դուք որ ասում եք խաղաղության պայմանագրի փոխարեն, դուք ենթադրում եք, որ եղել է նման վերնագիր, բայց դա արդեն վերաբերում է բովանդակությանը, ես դա չեմ կարող ասել։ Ես կարող եմ ասել,
ես էլ ոնց ասեմ, եթե ես ասեմ այո, եղել է, կնշանակի որ եթե ես հիմա ձեր հարցին պատասխանեմ, դա կնշանակի բովանդակության մասին խոսեմ։ Հիմա թուղթ փաստաթուղթը այդպես է կոչվում։ Դուք ուզում եք ես ասեմ թե առաջ ինչպես է կոչվել։ Այո։ Դա եք ուզում։ Դա ես չեմ կարող։ Առաջ խաղաղության պայմանագիր է։ Որովհետև դա ինչպես առաջ խաղաղության պայմանագիր։ Այնուամենայնիվ այդպես էին ասում։ Այդպես էին ասում, ասում, այդպես մարդիկ ասում էին այդպես, որովհետև ես խնդրում եմ, ես ասացիք ասում էին խաղաղության բանալի գոյություն ունի, գոյություն ունի խոսակցական լեզու, որով մարդիկ մատնանշում են որոշակի երևույթներ, եւ գոյություն ունի իրավական լեզու, որոնք ստանում են իրավական ձևակերպում, իրավական փաստաթղթերում, եւ հաճախ այդ լեզուները տարբեր են լինում մեր օրենքներում։ Դա բովանդակային բանի մասի վրա ազդել այդ անվանումների պիտի տեքստի վրա, դրան հաջորդող տեքստի վրա պիտի որ փոփոխությունը, ես չեմ հաստատել որ փոփոխությունը տեղի ունեցել։ Հիմա խաղաղության պայմանագիրը, երբ որ իրավական է ձևակերպումն է ստացել, դա բովանդակի, այսինքն ուզում եք ասել խաղաղության պայմանագրի փոխարեն մենք կարող ենք այս անվանումը տալ, որոնք քիչ առաջ արտակը հնչեցրեց։ Կարող եք, դուք կարող եք տալ այդ անվանումը, որը արդյոք հնչեցրեց, բայց սա չի նշանակում, որ առաջ եղել է, որ ես ասում եմ, որ առաջ եղել է այլ անվանում, դա ես չեմ ասում։ Նիկոլ Փաշինյանը, այսինքն հիմա հենց այդ անվանումն է, ճիշտ ենք հասկանում, եթե կարող եք։ Հիմա այդ անվանումն է, հիմա այդ անվանումն է։ Բացի Արցախի դեր ինչ սուրբ հարցեր կան, ինչ օրակարգով է գնացել Զանգեզուրի միջանց անկլավներ, ինչ հարցեր եք կարելի ասել։ Հիմա Զանգեզուրի միջանց կոչվածը ընդհանրապես չի կարող քննարկվել։ Հայաստանի Հանրապետությունը երբեք նման քննարկումների մեջ չի եղել, երբեք համաձայնություն չի տվել իր տարածքից որևէ մետր անգամ այլ պետության զիջելուն, իսկ իրենց ասած Զանգեզուրի միջանցքը դուք գիտեք, թե ինչ կարգավիճակով են իրենք ուզում, ուզում են էքստրատերի, ուզում, հիմա չգիտեմ, դեռ ուզում են թե չեն ուզում, դա էլ չեմ կարող ասել, բայց նման էքստրատերիտորիալ միջանցք Հայաստանի տարածքից չի կարող տրվել։ Պարոն Եղոյան, ինչպես երեխեք մենք ուն կողմից։ Ոչ, պարոն Եղոյան, դեռ բաժներ չի մասնակցել։ Շողիկը հարց ունի, դա քաղաքական այդ հարցը շոշափվել է քաղաքական մակարդակում, քաղաքական մակարդակում է այդ հարցը քննարկվել, այսինքն քաղաքական հռետորաբանության մեջ են իրենք այդ հարցը բարձրացրել, բայց նման պահանջ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությանը իրավական առումով ձևակերպված փաստաթղթավորված չի կարող ներկայացվել, որովհետև դա ոչ մեկ միջազգային հանրությունից էլ, դա ոչ մեկ չի հասկանում, չի ընկալի որպես լեգիտիմ պահանջ։ Երեխեք, Շողիկը հարց ունեն, ուզում է տա, չեք անանու ոչ ժամանակներ պայմանագիր կնքելու հավանականությունը դուք համարում եք խաղաղության։ Ես ձեր հարցին պատասխանելու համար պիտի հիմա տեսակապով միանամ բանակցությունների սենյակ եւ այնտեղից թան տեղեկություն ստանամ, որ դինամիկան հասկանամ, ես դա հիմա չեմ կարող ասել։ Բայց հավանական զրույցներ նախկինում լինում է եւ տեղեկացված չեք լինում, որքանով է հավանական, որ մոտ ամիսներն են գործում։ Ես չեմ կարող ասել այս պահին, ես ուզում եմ գուշակություն եք ուզում անեք, թե ուղղակի վերնագիր, եթե վերնագիր դա կախված է, հեսա ես կվերադառնամ։ Հասկացա։ Հա, չեմ կարող ասել։ Պասեք ավարտին։ Դե ավարտեցի։ Պարոն Եղոյան, հայկական կողմը պատրաստ է որևէ փաստաթուղթ ստորագրել, քանի դեռ Ադրբեջանի զինվաճույքերը գտնվում են Հայաստանի սուվերենիտետ։ Դա էլ է քննարկման, դա էլ է քննարկման առարկա։ Դա ամենակարևոր կետը հենց։ Եվ Հայաստանի Հանրապետության պահանջներից մեկը բնականաբար դա է, բայց ես ուղղակի ցանկանում եմ, որ դուք ժամանակից առաջ չընկնեք, այնպես չէ, որ վաղը պայման է հայկական կողմի համար փաստաթուղթ ստորագրելու։ Ձեր ձևակերպումները մի քիչ, գիտեք, կորեկտ իրավական առումով բանակցության ժամանակ ամեն մեկ ունի իր պայմանները, այսպես ասենք, հա, իր պայմաններն են ներկայացնում, ասում եմ ես այս պայմանը եւ այս պայմանը չկատարելու դեպքում չեմ ստորագրի, կամ այս պայմանը դեռ կարող եք ձևափոխել այսպես, դա բանակցային տեխնիկայի հարց է արդեն։ Ես կարող եմ մի քանի բան, հայկական կողմը քանի որ հայտարարում էր, որ մեկը դա է օրինակ պայման, Հայաստանի 29840 մետրը հաջորդը խոսվում էր երաշխավոր ինստիտուտի ստեղծման մասին, միջազգային մեխանիզմների ներդրում Պարոն Ստեփանակերտ այս հարաբերությունների բանակցությունների համար, հիմա այս երեք կողմը որպես պայման ձևակերպելու է բանակցությունը։ Դե հիմա տեսեք, բուն, արդեն փաստը, որ բանակցությունները տեղի են ունենում Վաշինգտոնում, իրենից ենթադրվում են նաև որոշակի երաշխիքների համակարգ, ինչպես նաև որ
իսկալ չհասկանաք, եթե տեղի ունենային ենթադրենք Մոսկվայում։ Նա այն երաշխիքների համակարգն է, սա էլ այս երաշխիքների համակարգն է, եւ այո, մենք կարծում ենք, որ առանց միջազգային ամուր երաշխիքների համակարգի որևէ պայմանագիր ուղղակի չի կարող գործել։ Նույնիսկ երաշխիքների պայմաններում ենք աշխարհում տեսնում ենք, որ էլի խնդիրներ են լինում, բայց դա այն նվազագույն շեմն է, որ մենք պիտի ապահովենք, այսինքն որևէ միջազգային երաշխիք պետք է լինի, առանց դրա ուղղակի պայմանագիրը արդյունավետ չի աշխատի։ Եվ պարոն Իղան, հայկական կողմը նաև շարունակում է հայկական կողմը պնդել, շարունակելու է պնդել բանակցությունների ընթացքում, որ պետք է նաև տեսանելի մեխանիզմներ լինեն Բաքու Ստեփանակերտ երկխոսության համար։ Այո, իհարկե, հակառակ դեպքում, եթե այդ մեխանիզմները չլինեն տեսանելի, լինեն զուտ, չգիտեմ, այլ ձևաչափերում, միջազգային հանրության աչքից հեռու, էլի կունենանք այն նույն խնդիրները, ինչ կունենանք Երևան, Բաքու խոսակցության մեջ։ Իհարկե չկա, իհարկե չկա։ Միջազգային հանրությունը դա անկալում է, եւ դուք դա տեսնում եք վերջին հայտարարություններից, դուք գիտեք հայտարարությունները միջազգային դերակատարների, ես խնդրում եմ, որ դիվանագիտական լեզվից, այն ինչ ասվում է բոլորի համար, թարգմանեք սովորական քաղաքացիական լեզվի, եւ եթե դա անեք, կտեսնեք, որ միջազգային հանրության ռետորաբանությունը էականորեն փոխվել է մեզ համար դեպի լավը, ավելի հասցեական, այո, իհարկե, ավելի հասցեական եւ ավելի առարկայական է դարձել։ Պարոն Գեղոյան, ներողություն, էլի, բայց դուք արդեն արտաքին քանի անգամ չթողեցիք, շնորհակալություն, պարոն Գեղոյան, դուք չէ ազատություն, դուք 10 անգամ ասացիք ինքը մեկ, բայց կարող ենք կվերադառնանք, ես կողմ պարոն Գեղոյան, մենք տեսանք հայկական պատվիրակության կազմում պարոն Բուդինյանը, այո, Երիշեք Իրակոսյանը, ինչով է պայմանավորված, ինչու են նրանք եւս դա Երիշեք Իրակոսյանի ներկայությունը, կարծում եմ ականհայտ է, ինչի հետ է կապված, ինչի մանրամասն է Հակարի Գետի կամուրջի Լաչինի միջանցքի, թողնեք խոսեմ, ջան, ես հուշարարի կարիք չունեմ, շնորհակալություն Անի ջան, ամեն դեպքում գիտեք, որ արտահայտության միջազգային դատարանը որոշում է կայացրել Լաչինի միջանցքի արգելակապակման վերաբերյալ, եւ այդ հայցը Հայաստանի Հանրապետությունն է ներկայացրել, եւ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը այդ դատարանում, այսինքն Երիշեք Իրակոսյանն է ներկայացրել փաստարկները, եւ բնականաբար դա էլ է չէ լինելու քննարկման առարկա, նաև մի հումանիտար հարցեր, նաև ռազմագերիների հետ կապված հարցեր, նաև անհետ կորածների հետ կապված հարցերը, ուրեմն բռնի անհետացումների հետ կապված հարցերը, ու այդ հարցերին առարկայական անդրադառնալու համար պարզ է, չէ՞, որ այդ հարցով արդեն քանի տարի զբաղվող Պաշտոնյան պիտի այնտեղ ներկա լինի։ Ինչ վերաբերում է Ռուբինյանի ներկայությանը, ապա դա եղել է վարչապետի որոշումը, եւ այստեղ զարմանալու բան չկա, պարոն Ռուբինյանը ազգային ժողովի փոխոսնակն է, եւ ես կարծում եմ, որ որևէ վատ բան չկա նրանում, որ նաեւ ազգային ժողովն էլ է մասնակցում, սա վերջինաշխ խորհրդարանական հանրապետությունն է, եւ պարոն Ռուբինյանի դեմքով ազգային ժողովն էլ է մասնակցում այդ բանակցությանը։ Այսինքն սա նշանակում է, որ հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարցերը կապակցի պարոն Եղոյան, արդյոք չի նշանակում, որ հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական այս փոխհարաբերությունները փոխկապակցված են։ Պարոն Ռուբինյանի ներկայությունը ինքնին դա չի նշանակում, ոչ։ Իսկ հնարավոր է այս հանդիպումից հետո Լաչինի միջանցք փաստահավաքում գործելու։ Ես չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Ես ձեր հարցին պատասխանելու համար նույնպես եմ ասում, ես ուզում եք օրվա վերջում կարող ենք կապվել Վաշինգտոն, ես ձեր հարցի պատասխան իմանամ, քննարկվել է թե չէ, ձեզ ասեմ, բայց ես պայն չեմ կարող։ Պարոն, իսկ տեղողությունը դա կապված է բովանդակության հետ, եւ պարզ է, ենթադրելի է, որ բովանդակությունը շատ տարողունակ է, շատ առարկայական է, եւ դրա համար էլ խոսակցությունը տևում է երկար, ինչպես նման բանակցությունների դեպքում։
Եվ դա օրինակ բան չեմ տեսնում։ Ազգային նախագահ պատմում դրան Արմենիանը հայտարարել է, որ Հնդկաստանից զենք պետք է գալ Հայաստան, սակայն Ռուսաստան արգելում է որևէ դիվանագիտ մասով ասել։ Չեմ կարող ասել որևէ բան այդ մասով, կներեք։ Իսկ մի բան է, էլի կամ պատվանդանը, եթե քննարկումներ կան, ոչ այսպես ալի տեղեկություններ են նաև ահամարտության վերաբերյալ, ճանապարհային քարտեզի ինչ-որ այսպես այդ պայմանագիր կապած, ինչ-որ ճանապարհային քարտեզը նշանակելու ինչ-որ նախագիծ ստորա։ Դե գիտեք, դուք անուն ինչ տարբեր անուններ կարող, ես հիմա չեմ ցանկանում ինչ-որ անուններ տալ, բայց բանակցությունները բնականաբար տեղի են ունենում նրա համար, որ վերջում լինի արդյոմ։ Ստորագրվում ինչ-որ փաստաթուղթ նախնական պատրաստ։ Ես չեմ կարող այդպես դետալային ասել, շուտ ջան, բայց ինչ են մարդիկ ընդհանրապես բանակցում, որ հասնեն ինչ-որ համաձայնության, չէ՞։ Պարզ է, որ համաձայնության հասնել, բայց եթե բոլոր հարցերի շուրջ հնարավոր լինի գալ համաձայնության, կամ երբ առանց կողմերի, մասնավորապես հայկական կողմի, կարմիր գծերը խախտելու հնարավոր լինի գալ համաձայնության, բնականաբար այդ համաձայնությունը պիտի նաև արձանագրվի, չէ՞։ Չէ, ես նկատում եմ այս ընթացքը, կարո՞ն Եղոն, այնտեղ այս հանդիպման արդյունքներով, եթե ինչ-որ պայմանավորվածություններ ստորագրվելիք ինչ-որ, այնտեղ, եթե այդ դա հնարավոր կլինի, եթե այդ պայմանավորվածությունները լինեն համապարփակ, պարզ է, չէ՞, որ այդ ինչ էլ ոչ ստորագրվել լինի, չի կարող հոդված առ հոդված ստորագրվել, չի կարող մի կետը ստորագրվել, մյուսը թողնել հետոյին, պարզ է, պետք է համապարփակ ինչ-որ համաձայնության գան, որ ձեր ասածը հնարավոր լինի, թե ինչքանով դա հնարավոր կլինի համապարփակ համաձայնություն, դա չեմ կարող ասել, որովհետև ես ներկա չեմ հիմա այդ սենյակում, կարող ենք ամենօրյա ռեժիմով, կուզենանք ամենօրյա ռեժիմով վաղնել նիստ ունենք, ի դեպ վաղը նաև հարցու պատասխանը լինելու կառավարության հետ, նաև պարգամավորներն էլ ընդմադիր կարող են բոլոր հարցերը տալ, համոզված եմ մոտավորապես նույն հարցերը կտան։ Ես այլ հարցեր ունեմ, իհարկե, խնդրում, ապրիլի 26-ին մակում բանաձև է ընդունվել, որին Հայաստանը կողմ է քվեարկել, բանաձևը հետեւյալ Ես մինչև ստեղ, ես հենց հակամարտության մասին, որտեղ հիշատակվում է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիան, եւ մենք կողմ ենք, եւ մենք կողմ ենք քվիարկել։ Ես հենց նոր մինչև ստեղ գալ, մի րոպե հարցը ավարտեմ, նոր խոսեք, ես ձեր հարցը, քանի որ հարցը դուք եք ձևակերպում, Անի ջան, քանի որ հարցը դուք եք ձևակերպում, ես չեմ կարող այդ հարցին վերաբերվել 100% վստահությամբ, ես պետք է հիմա գնամ, բացեմ այդ ռեզոլյուցիան, հենց նոր դա է անում, ուղղակի որ շուտ տվեցիք հարցերը, հիմա եմ խոսում։ Դե հիմա նայեք, հիմա կարող եք նայել։ Ամբողջ ռեզոլյուցիան կարող ենք նայել, բայց ամեն դեպքում, ամեն դեպքում 26-ին է եղել քվեարկությունը, նոր չի եղել, էլի։ Հասկանալի է։ Ամեն դեպքում Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես, այս հարցի մասին չեմ ասում, այլ ընդհանրապես եմ ասում, քվեարկում է այնպես, ինչպես ինչպիսի քվեարկություն, որ բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Այսինքն Ռուսաստանին ագրեսոր ասելը մեր շահերից է բխում։ Ռուսաստանին ագրեսոր ասելը մեր շահերից։ Միգուցե լրագրության մեջ հարցերը կներեք, միգուցե որպես վերնագիր շատ հեշտ է հարցերը պրիմիտիվացնել, բայց եթե դուք այդ բանը, ես դեռ չեմ կարդացել, հիմա որ կարդամ այդ բանաձևը, բանաձևում երբ մեկ նախադասություն են ընդամենը, այո, նաև այդպես, այո, նաև այդպես եզրույթ կա, ես մեկ նախադասությամբ, չէ, եթե մեկ նախադասություն է, բնականաբար նման շատ շատ տարօրինակ կլինի նման, բայց մի րոպե թողավ, թողնում եմ Անի ջան, սովորաբար միջազգային տարբեր կառույցներում լինում են շատ երկար տեքստերով բանաձևեր, որտեղ աշխարհի տարբեր կետերում տարբեր խնդիրների վերաբերյալ լինում են այս կամ այն տեսակի մոտեցումներ, մենք էլ բազմիցս նման հարցի առնչվել ենք, նաև Ադրբեջանի հետ կապված հարցերում, եւ ամեն պետություն նայում է իր պետության շահին, եթե այդ բանաձևում իր պետության համար մի դրական բան կա, կարող է եւ կողմ քվեարկել այդ, հետո երկրորդ հերթին նայում է իր դաշնակիցների շահին, հետո նայում է իր ընկերների շահին, եւ ոչ միշտ է, որ բոլորի շահերը մի բանաձևում համընկնում են, եթե այդ բանաձևը միմիայն Ռուսաստանի մասին է, ինչ ես շատ խիստ կասկածում եմ, դա այլ հարց, ՄԱԿ-ի եւ Եվրոպայի խորհրդի համագործակցության մասին է, որտեղ հիշատակում է արվում նաեւ այլ բան, չի հիշատակվում, իսկ այլ բան, որ ձեզ օգուտ է, ձեզ, ես ասացի ՄԱԿ-ի եւ Եվրոպայի, չէ, իսկ տեքստը դուք կարդացել եք, տեքստը կարդացել եք, այլ բան չկա մեզ համար, օգտակար բան չկա մեզ համար, օգտակար բան չկա այդ բանաձևում մեզ համար, օգտակարին ձեռնպահ, եթե Ռուսաստանին ագրեսոր են ասում, դա մեզ ձեռնտու է, եթե Ռուսաստանին ագրեսոր են անվանում, ես դուք
Հայաստանի հայկական լրատվամիջոցից եք, չէ՞։ Չէ՞։ Դուք հայկական լրատվամիջոցից եք ներկայացնում։ Ռուս խաղաղապանները Արցախի Հանրապետությունում են։ Խաղաղապանները Արցախի Հանրապետությունում են, ու դուք ամեն պատե եւ անպատե առիթը բաց չեք թողնում, ասել այնինչ Արցախի Հանրապետությունը կատարում է, Ռուսաստանի պատասխանատվություն տակ է։ Ամեն ջան, դուք շատ մակերեսային, դուք նախ դուք մակերեսային դուք եք մակերեսային։ Ես մի հարց տամ, հետո դուք շարունակեք։ Դուք շատ դա ձեր կարծիքն է, բայց իմ կարծիքով դուք ունեք շատ մակերեսային պատկերացում ընդհանրապես համաշխարհային քաղաքականության վերաբերյալ։ Դուք ունեք շահագրգռվածություն իրավիճակը որոշակի կերպ ներկայացնելու եւ իրողությունները ներկայացնում եք ձեր շահագրգռվածության տեսանկյունից։ Դուք ամբողջ պատկերը ամբողջությամբ կամ կամ դուք վերցել եք Facebook-ում, ինչպես կարելի է ենթադրել, մի գրառում եւ հակադիր գրառում դուք չեք վերցրել։ Դրան հակադիր գրառում դուք նույնիսկ տեքստը չեք ուսում։ Ես հիմա որ տեքստը ուսումնասիրա, ես կհակադրվեմ, բայց ես նույնիսկ եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը թվարկում է իր շահերից ելնելով, եւ բնականաբար այս շահերը որոշ տեղերում կարող են համընկնել մեր գործընկերների շահերից, որոշ տեղերում էլ կարող են չհամընկնել։ Հիմա որ տեքստը ես նայեմ, ասեմ, թե ինչի է թվարկությունը ելել այդպես, բայց ես խոսում եմ, որ դուք չեք մանիպուլացնեք։ Դուք վերջում եք երկու, չէ, դուք ասում եք, տեսեք, Արցախում կանգնած են ռուս խաղաղապահները, այսինքն այստեղից դուք անում եք հետևություն, ոչ հետո միջազգային աճաններում ինչ քվարկություն եղավ, որտեղ կա մի թթու խոսք Ռուսաստանի մասին, չէ՞, սա ձեր ենթադրությունն է, չէ՞։ Ուրեմն Հայաստանը պիտի քվարկի գոնե, իսկ ինչու՞ ձեր միգուցե դեմ քվարկի, իսկ ի՞նչ տարբերակը չեք մտածում, բա չէ՞ որ այնտեղ կանգնած են, իսկ ինչու եք ասում ձեռն պահ։ Իսկ դուք ձեր կարծիքով ձեռն պահը լավ է, լավ է ձեռն պահը։ Ավելի լավ չէ, քան դառնալ կողմ դառնալը, ավելի լավ չէ, քան Հայաստանը իր կողմն է, Հայաստանը իր կողմից է, միայն եւ միայն իր կողմից, բայց եթե դուք այդքան մտահոգում եք այդ հարցով, ավելին պետք է ասեք, միգուցե պետք է դեմ քվարկել։ Տարբերակը ի՞նչ չեք մտածում, թե դեմ քվարկողների ցանկը որ նայում եք, քան գրավիչ ձեր դիտվում, իսկ ձեռն պահ քվարկողների ցանկը համեմատաբար ավելի գրավիչ դիտվում, բայց ինչի՞ է սահմանը դրել, դա ձեր հարմարավետության սահմանը, չէ՞, գուցե։ Ինչի՞ է դա այդ դուք չեք մտածում, չէ՞, որ թե որտեղ ու խաղապահներն են հանգնած։ Դուք պիտի ավելի լավ մտածեք, պիտի ավելի լավ մտածեք, ավելի լավ մտածվել է, եւ Հայաստանի Հանրապետությունը, արել է ամեն ինչ այդ տարիների ընթացքում նորմալ, բարի դրացիական, դատական հարաբերությունները ապահովելու համար։ Դուք ուղղակի ես խորհուրդ կտամ։ Դրա համար ասում եք Մոսկվայում պիտի հանդիպում լինի, Վաշինգտոնում եք հանդիպում։ Ես ասեցի, որ Մոսկվայում էլ է լինելու հանդիպում, բայց դա որպես շատ աչառու լիակող, դա կտրեցիք իմ խոսքից, արդեն ես պատկերացրեցի։ Կարող եք ասում եք, որ հայտնելու եք, որ Մոսկվայում լինի, հանդիպում են Վաշինգտոնում։ Եվ տարբերակը կա ձեզ մոտ, որ դա ձեր հարցը, դուք եք ասում, որ ասեցիք այնպես, բայց եղավ այնպես, իսկ ասում եղավ այնպես, կլինի եւ այնպես, սակայն